հաջորդ զեկուցող պարոն Արամյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ զարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 36-րդ հարցով ձեր քննարկմանն ենք ներկայացնում շահամով խաղերի, ինտերնետ շահամով խաղերի և խաղատների մասին հասարակության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Եսայությունն է երկու բառով ասեմ, գործող օրենքով 6-րդ հատվածի 3-րդ կետով վարչապետ նորմ է սահմանված, որ եթե տնտեսվարող սուբյեկտը կատարում է 40 միլիարդ դրամ և ավելի ներդրում, նա նաև իրավունք է ձեռք բերում, որպեսզի դիմի և ստանա սահմանված կարգով շահամով խաղերի կազմակերպելու լիցենզիա, սակայն այստեղ օրենքը չի կարգավորում այն դեպքը, ինչ եթե ներդրողը ոչ թե մեկ ընկերություն է, այլ երկու և ավել ընկերություն, և ում անունով պետք է այդ լիցենզիան տրվի։ Այստեղ մենք այդ շտկումը կատարում ենք և նորմ ենք սահմանում, որ եթե ներդրողները երկու և ավել ընկերություններ են և նրանք բոլոր պահանջներին համապատասխանում են, սահմանված կարգով ներկայացնում են նաև կառավարություն, ծրագիր, որը հավանության է արժանանում, հետևաբար նրանք ձեռք են բերում այդ իրավունքը, որում լիցենզիան տրվում է մեկի անունով, մյուս համաներդրողների համաձայնության պարագայում, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, շնորհակալություն։